Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության եթերում գիրակնորյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես, անցնող շաբաթը ևս հագեցած էր և պետք է նշել, որ այս ակտիվությունը ամենևին էլ հատուկ չէ հունվարին, համենայն դեպս եթե համեմատենք նախորդ տարիների հետ։ Իսկ եթե առանձնացնելու լինենք շաբաթվա գլխավոր իրադարձությունը, ապա դա Վանաձորում հացի գնի նվազեցումն էր։ Սոցիալապես լարված իրավիճակում գտնվող քաղաքում բարի լուրերն այնքան էլ շատ չեն, իսկ հացի գնի չնչին նվազեցումը իսկապես ուրախալի է, մնում է հուսալ, որ սրան կհետևեն այլեժանացումների ևս։ Կառավարության այս տարվա առաջին նիստում վարչապետ Հովիկ Աբրահամյանը տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանին հանձնարարել էր ներկայացնել վերջինիսկ ղեկավարած կառույցների դիտարկումները։ Արտակ Շաբոյանը վստահեցրել էր, որ առաջին անհրաժեշտության ապրանքները չեն թանկացել, ավելել էր նաև, որ կտուգանվեն այն տնտեսվարողները, որոնք անհարկի թանկացումներ կանեն։ Դեկտեմբեր ամսվա ընթացքում գների աճ չի արձանագրվել, գները կայուն են մնացել, ավելին որոշ ապրանքների գծով տարվա ընթացքում գների էական նվազում է արձանագրվել, մասնավորապես ալյուրի գները տարվակտրվածքով նվազել են մինչև 30%-ով։ Կառավարության ղեկավարին զարմացրել էր, թե ինչպես կարող է ալյուրի գինը իջնել, իսկ հացինը ոչ։ Պան Շաբյան, 30% ալյուրի չես պան Պարագայում, ինչու հացի գները չի իջնում։ Պան Վարչապետ, հացի գները նույնպես նվազել են, տարվա 10%-ի չափով նվազել են, ամեն դեպքում հացի ոլորտում, հացի արտադրության ոլորտում կան հարյուրավոր, հազարավոր տնտեսվարողներ։ Վարչապետը հանձնարարել էր ևս մեկ անգամ ուսումնասիրել մեկ տասնակ խոշոր տնտեսվարողների գործունեությունը, թե ինչու ըստ այդմ չի նվազել հացի գինը։ Խոշոր մի քանիսի, մի մեկ տասնակին, ինչ է խոշորներին ևս մեկ անգամ ուսումնասիրել, հասկանալ ինչու հավասարաչափ չի իջեցվել գները։ Հացի գինը Վանաձորում նվազեց կառավարության նիստից մեկ շաբաթ հետո։ Մարզկենտրոնում 540-ից 560 գրամ կշռող հացը նախկին 200 դրամի փոխարեն դարձել է 180 դրամ։ Քաղաքացիները մեծ մասամբ տեղյակ են հացի էժանացումից, ոմանք էլ մտածում են, որ դա ժամանակավոր բնույթ է կրում։ Երեք ճիշտ ասած, ես գնացի արդեն էժան։ Տեղյակ են, բայց մենք թխմենք։ 180 դրամ։ Ցմա դա փոփոխական է։ Այսպիսով Վանաձորի վաճառակետերում 540-ից 560 գրամանոց հացը էժանացել է 10-ից 20 դրամով, միջին արժեքը այժմ կազմում է 180 դրամ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Շաբաթ օրը Մոլորակը բացահայտեց մի տեսարան, որ առաջին հայացքից ծիծաղելի է թվում, բայց իրականում եթե բանը հասնում է նրան, որ վարորդները փոսը չընկնելու և մեքենան չվնասելու համար ճանապարհի մեջտեղում տոնածառ են զարդարում, սա կատակ բան չէ, ու առնվազն նշանակում է, որ պատկան մարմինները իրենց տեղում չեն։ Հատկանշական է, որ այս ճանապարհին նման իրավիճակներ հաճախ են կրկվում։ Սարգիս Գոքորյանի անդրադարձը։ Վանաձորի Վարդանանց փողոցը հատող ճանապարհն է, տոները թևավարտվել են, այստեղ ամանորյա տրամադրության պակաս չկա, իհարկե այս ամենը պետք է հասկանալ փակագծերի մեջ։ Վարորդները, որպեսի խուսափեն մեքենաները վնասելուց, ճանապարհի ամենակենտրոնում տոնածառ են տեղադրել ու զարդարել, մի խոսքով շնորհավոր ամանոր։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Իդեպ, այս փողոցը հաճախ է արժանանում նման ճակատագրի, հավանաբար այս փողոցում լուրջ վնասներ կրած վարորդների թիվն էլ փոքր չէ։ Գիշերը այստեղ երթևեկելը առանց տոնածառի իսկական փորձանք է, ինչպես վարորդների, այնպես էլ փողոցն անցնող հետիոտների համար։ Հարց է առաջանում, միթե պատկան մարմինները օրեր շարունակ տոնական տեսք ստացած այս ճանապարհը չեն նկատել, կամ եթե նկատել են, ինչու չեն արձագանքել։ Հարկ է նշել, որ Վանաձորի քաղաքապետարանում շատ հաճախ դժգոհում են, որ դիտահորերի կափարիչները գողանում են, հավանաբար այս մեկն էլ է գողացվել, ու եթե անգամ դա այդպես է, ինչով է մեղավոր այն վարորդը, ով լուրջ վնասներ է կրում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շաբաթվա ընթացքում խոսեցինք նաև մի ընտանիքի մասին, որի մորը սպառնում է մայրական իրավունքների զրկվելու վտանգը։ Նա մեղադրվում է երեխաներին մուրացկանության դրդելու համար, թվում է, թե կրկին սոցիալական իրավիճակն է դրդում երեխաներին գնալ այդ քայլին, բայց ոչ, այս դեպքը փոքրինչ այլ է, մանրամասները տեսանյութում։ Վանաձոր քաղաքի բնակչուհի Տատյանա Պիսարևան, որը 3 մանկահասակ երեխաների մայրը, հերթական անգամ մեղադրվում է անչափահաս երեխաներին մուրացկանության դրդելու մեջ։ Պիսարևայի անչափահաս երեխաները ոստիկանության ուշադրության կենտրոնում են հայտնվել դեռ 2 տարի առաջ։ Ոստիկանությունն ու Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության ու հոգաբարձության հանձնաժողովի աշխատակիցները երեխաներին պարբերաբար հայտնաբերել են քաղաքի տարբեր հատվածներում փող մուրալիս։ Հանրակացարանում բնակվող Պիսարևայի ամուսինը մահացել է 2 տարի առաջ։ Անչափահաս երեխաների մայրը կախվածություն ունի ալկոհոլից, տարիներ առաջ նաև
հարկադիր բուժում է ստացել, սակայն ապարդյուն։ Սիրևային ընտանիքը մեզ հայտնի դեռ 94-5 թվականներից, Սիրևա Տատյանան հաշվառվել ոստիկանության Վանաձորի բաժնյան չափածների բաժանմունքում որպես մուրացկան։ Տատյանան զբաղվում է ալկոգոլիզմով, ինքը հակում ունի հոգելից խմիչք օգտագործելու, հաշվառված է Վանաձորի նյարդահոգի հոգեբուժական դիսպանսերում որպես խրոնիկ ալկոհոլիկ։ Վանաձորի անչափահասների հարցերով զբաղվող կառույցների աշխատակիցները պարբերաբար այցելել են նրանց տուն և երեխաներին հայտնաբերել են սոված ու կեղտոտ, նիստ են գումարել։ Հրավիրել Տատյանային, որը սակայն և ոչ մի նիստի չի մասնակցել։ Երեխաների անխնամ լինելու մասին տեղեկացրել են նաև Պիսարևայի հարևաններն ու լրատվամիջոցները։ Եթե մենք գնանք հենց ի սկզբանե կտրուկ քայլերի, մեզ կարող են մեղադրել, որ ինչու դուք քայլ չեք կարող, որպեսզի ընտանիքը պահպանեք, ինչու մորը չեք հրավիրել ստապության և այլն և այլն։ Մենք կարել ենք, հիմա քանի որ նա շարունակում է իր գործունեությունը, հանցանք է գործում, մենք փորձում ենք կանխել արդեն ըստ օրենքի, բնականաբար արդեն կտրուկ քայլերով։ Դեռ 1 տարի առաջ Տատյանան դատարանի որոշմամբ ազատազրկվեց 1 տարի ժամկետով։ Պատիժը սակայն պայմանականորեն չկիրառվեց։ Դատարանը փորձաշրջան նշանակեց։ Եվ ահա ամիսներ անց Պիսարևանու նրա 2, 6 և 11 տարեկան երեխաները կրկին ոստիկանությունում են՝ մուրացկանությամբ զբաղվելու հիմքով։ Փաստորեն անգամ դատարանի վճիռը և նման ծառայգույն իրավիճակը նրան չստապեցրեց։ Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի նախագահ Գոր Բադյանի խոսքերով քաղաքապետարանը կնոջը օգնելու համար արել է հնարավորը, մինչդեռ այսօր արդեն դրա մասին խոսելն անիմաստ է։ Ոստիկանությունն էլ ձեռքերը ցալած չի նստել։ Ամենքեր փորձել են բացատրել կնոջը, սակայն ինչպես իրենք են նշում, ապարդյուն է։ Պիսարևան երբեք էլ չի փոխվի, իսկ ահա երեխաներին օր առաջ պետք է մանկատուն տեղափոխել։ Այդ դեպքում ոչ միայն երեխաները կդադարեն մուրացկանությամբ զբաղվել, այլև նրանց կյանքին վտանգ չի սպառնա։ Շատ ժամանակ ինքը երեխաներին թողել է առանց խնամքի հարևաններից։ Այս ընթացքում Տատյանան նույնպես չի դադարել թափառելով հոգելից խմիչք օգտագործելու և երեխանին ներգրավել մուրացկանության։ Հունվարին արդեն խնամակալության որոշումը կայացրել համայնքի ղեկավարը երեխաներին Վանաձորի մանկատուն տեղավորելու համար։ Մանկահասակ երեխաների մուրացկանությամբ զբաղվելու փաստը Պիսարևան չի հերքում։ Ասում է սկզբում սննդի փող հայթայթելու համար են երեխաները դիմել այդ քայլին, իսկ վերջին դեպքերից կինը տեղյակ չի եղել։ Դպաստը կտրել էին 5 ամիսեր, ես դպաստ չէի ստանում։ Երեխեք գնացել են, ես եմ այդա ասել եմ, խոսք գնացել են, արել են, մեկից փող ա ուզել, 20,000 դրամ փող ա տվել, ու թե՞ս գործնա, բացումիկ բանը ես էլ կապ չունեմ։ Ես չգիտեմ, գնացել են, չեն գնացել, երեք չառաջորդը ես տանս քնած, իրանք էլ գնացել են փող ուզելու ու բռնել են մլիցեքը։ Ես դա անխաբար չեմ, համիկ պարկասում, նպաստեն եմ ստանում, թոշակնեն եմ ստանում։ Շուշանա Գրիգորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կրկին ընտանիքի, կանանց և երեխաների մասին 2015 թվականին Լոռու մարզում մանկատուն է տեղափոխվել մոտ 2 տասնյակ երեխա, կանխվել է նույնքան երեխաների մուտքը մանկատուն։ Սրանք լուրջ թվեր են և պարզ է, որ այս ոլորտում ինչպես պետությունը, այնպես էլ տեղի իշխանությունները բազմաթիվ անելիքներ ունեն։ Լոռու մարզպետարանում շարունակվում են հաշվետվությունները, կիրակնօրյա մոլորակը առանձնացրել է շաբաթվա հաշվետվություններից մեկը։ Ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը մարզպետ Արթուր Ալբանդյանի ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Նարեկ Սարգսյանը նշեց, որ մշակվել և իրականացվել են ընտանիքի, կանանց և երեխաների պաշտպանության ուղղված բազմաթիվ ծրագրեր։ Մարզում ուսումնասիրվել են գենդերային հիմնահարցերը, ոստիկանության համապատասխան ծառայությունների հետ համատեղ քննարկվել են մուրացիկ, թափառաշրջիկ, իրավախախտ, հանցագործություն կատարած անչափահասների խնդիրները, անհրաժեշտության դեպքում արվել են ուղղորդումներ համապատասխան հաստատություններ, պրոֆիլակտիկ աշխատանքներ են իրականացվել իրենց երեխաների վրա բացասական ներգործություն ունեցող հակասոցիալական վարքագիծ դրսևորող ծնողների հետ։ Իրականացվել է հանրակրթությունից դուրս մնացած, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթական իրավունքի պաշտպանությունը, նրանց ներգրավելով հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Ընդհանուր հաշվառման մեջ է գտնվում 24 երեխա, որից 4-ը աղջիկ, իսկ 20-ը տղա։ Նրանցից 12-ը կատարել են հանցագործություն, 7-ը իրավախախտ են, 4-ը դուրս են մնացել
կրթությունից իսկ մեկը մուրացիկ է։ Ուսումնասիրվել են թվով 260 կյանքի դժվարին իրավիճակներում գտնվող երեխաներ, կատարվել է նրանց կարիքների գնահատում, ուսումնասիրման և գնահատման արդյունքների հիման վրա մշակվել են կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաների սոցիալահոգեբանական վերականգնման անհատական ծրագրերը և ապահովվել նրանց իրականացումը համապատասխան հաստատություններում։ 2015-ին մանկատներ են տեղափոխվել 19 երեխա, որոնցից 2-ը մասնագիտացված մանկատուն, մանկատնից դուրս են գրվել 20 երեխա, կանխարգելվել է 18 երեխայի մուտքը մանկատուն։ Երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատությունը ընդունելության նպատակով կատարել է երեխաների և ընտանիքների ուսումնասիրություն, որի արդյունքում 28 երեխա ընդունվել, 24 երեխա դուրս է մնացել նշված հաստատություններից։ Համապատասխան աշխատանքի և խորհրդատվության արդյունքում կանխարգելվել է 25 երեխայի տեղավորումը խնամքի հաստատություն։ Կյանքի դժվարին իրավիճակում գտնվող ընտանիքին ուղված դիակոնիա կազմակերպության աջակցությամբ իրականացվել են հումանիտար օգնության ծրագրեր սննդի, հագուստի, գրենական պարագաների տեսքերով։ Դիակոնիա կազմակերպության հետ համատեղ կազմակերպվել է 80 սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների ամառային հանգիստը ճամբարում։ Ամերիկյան ամքոր կազմակերպության Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցությամբ իրականացվել է հումանիտար օգնության ծրագիր 4 սննդի տեսքով։ Առավոտ ՀԿ-ի հետ համատեղ իրականացվել է ուսումնասիրություն և կանխվել է 30 երեխաների մուտքը խնամքի հաստատություն և մանկատուն։ Բեռնաթափման ծրագրի շրջանակներում ընտանիք է վերադարձել Վանաձորի մանկատան 7, Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 հաստատության 5, Վանաձորի մտավոր թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ դպրոցի 3, Սպիտակի թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ դպրոցի 6 երեխա։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը դրական գնահատեց տարվա ընթացքում բաժնի կողմից կատարած աշխատանքները, նշելով, որ բաժինը մարզպետարանի լավագույն ստորաբաժանումներից մեկն է։ Եթե չլիներ բաժնի ակտիվությունը, եթե չլիներ բաժնի պրոֆեսիոնալիզմը, ես վստահ եմ, որ այս պիլոտային ծրագրերը կիրականացվեին այլ մարզերում, այլ ոչ թե դրոնում։ Հաշվետվության վերջում մարզպետը մի շարք ՀԿ-ների ներկայացուցիչներին հանձնեց պատվոգրեր։ Հաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Անցնող շաբաթվա ընթացքում անդրադարձանք նաև թվային հեռարձակման անցնելու գործընթացին։ Հայաստանում անապահով ընտանիքները կստանան ԴՎԲՏ 2 ընդունիչ սարքեր համակարգին միանալու համար։ Ինչ արվում այս ուղղությամբ, իմացեք տեսանյութից։ Լոռու մարզում արդեն հաստատվել է սոցիալապես անապահով ընտանիքներին ԴՎՊՏ 2 ստանդարտի թվային հեռուստատեսային ընդունիչ սարքերի բաշխման կարգը։ Հայաստանի կառավարության որոշմամբ անապահով 48733 ընտանիք կստանա անվճար սարք, որը թույլ է տալիս թվային ազդանշանի բարձր որակի ցուցադրում հեռուստացույցի հին մոդելների վրա։ Մենք ֆիքսել ենք թվականը։ Չի ավելանում փաստորեն։ Չի ավելանում։ Մենք 48733 ընտանիքների հարց է լուծում։ Այո։ 2015 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ ընտանիքների անապահովության գնահատման համակարգում հաշվառված եւ 34.6 եւ ավելի անապահովության միավոր ունեցող ընտանիքները կստանան ԴՎԲՏ 2 ստանդարտի թվային հեռուստատեսային ընդունիչ սարք։ Լոռու մարզի 9709 ընտանիք արդեն հաշվառված է։ Ըստ տարածաշրջանների այն ներառում է Գուգարքի տարածաշրջանի 3245 ընտանիք, Սպիտակի տարածաշրջանի 2746 ընտանիք, Ստեփանավանի տարածաշրջանի 2330 ընտանիք, Թումանյանի տարածաշրջանի 889 ընտանիք, Տաշիրի տարածաշրջանի 499 ընտանիք։ Սոցիալական գործակալության տարածքային կենտրոններում սարքերը դեռ չեն ստացել։ Ստանալուն պես քաղաքացիներին կբաժանվեն 10 աշխատանքային օրվա ընթացքում։ Լոռու մարզպետարանի սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը նշեց, որ սարքերը երբ որ ստանան, համապատասխան մասնագետները սոցիալաշխատողների հետ պարապմունքներ կանցկացնեն, որպեսզի վերջիններս էլ քաղաքացիներին տեղեկացնեն սարքերից օգտվելու կարգի մասին։ Մարզեր հասցնելով նրանք իրենց հետ արդեն կլինի մասնագետ, որը սոցառայությունների, սոցիալական աջակցության տարածքային գործակալությունների Վանաձորում բաժնի, որը մասնագետերին կսովորեցնի այդ թվային սարքերը տեղադրելու և կիրառելիություն ապահովելու այդ հարցերը։ Վալերի Ջաղինյանը հավելեց նաև, որ քաղաքացիները ԴՎԲՏ 2 սարքերը ստանալու են իրենց տարածաշրջանի սոցիալական գործակալություններից, իսկ ինչ վերաբերվում է հեռավոր գյուղերի բնակիչներին, մարզպետ Արթուրն Ալբանդյանը հատուկ հանձնարարական է տվել։ Նպաստառումի վիճակը ինչի՞ կա Թումանյան ու Ստանը։ Գյուղապետի միջոցով ալին է կազմակերպել բաժնի դեպքերը։ Այսինքն մի հատ գճշտեք, սա մենք հասցնելու ենք հասցեատիրոջ, թե չէ, մեր սոցիալական ծառայությունները հասցնեն հասցեատիրոջ, թե չէ, եթե չէ,
մարդիկ կլինեն, որ ի վիճակի չեն գան ու ստանան։ Այս մարդկանց համար գոնը պետք է նորմալ կազմակերպել, որ այդ սարքավորումը տեղացնեն, կարողանան հեռուստատեսությունից օգտվել։ Հեռավոր ժամանակների բնակիչներին արդեն մենք առանձնակի մոտեցում կցուցաբերենք։ Համաձայն մարզպետի հանձնարարության, այսինքն մարդը չհասնի, ենթադրենք հեռավոր գյուղից, Ալավերդի, Սպիտակ, ենթադրենք տարածաշրջանային կենտրոն, այսինքն խնդիր չառաջարկվի։ Մենք քաղաքացիները, ովքեր ցանկանում են պարզել, թե արդյոք նրանք ներառված են ցուցակներում, կարող են այցելել իրենց տարածքային սոցիալական գործակալություն։ Ցուցակները հասանելի կլինեն հունվարի 19-ից։ Ուրեմն այդ ցուցակները պետք է անպայման փակված լինեն։ Իսկ ովքեր տեղյակ չեն իրենց անապահովության բալից, կարող են զանգահարել իրենց տարածաշրջանի սոցիալական գործակալություն։ Կարող են հեռախոսը համարով 20957 կամ 23167 համարով քաղաքացիներ զանգահարեն, եթե հետաքրքրում են իրենց անապահովության միավորը, մենք տեղեկատվություն կդրամադրենք։ Եվ ամենակարևորի մասին, այն քաղաքացիներ, ովքեր ներառված են ցուցակներում և պետք է ստանան ԴՎԲՏ 2 սարքը ապաստանելու համար, պետք է ներկայանան ընտանիքի սոցիալական անձնագրով և իրենց անձնագրով։ Օգնություն կարող է ստանալ նաև ցուցակում ընդգրկված շահառուն կամ նրա ընտանիքի սոցիալական անձնագրում հաշվառված չափահաս անդամներից մեկը։ Շահառուի կողմից օգնության ստացման անհաղթահարելի դժվարության, հիվանդության, ծերության հաշմանդամության դեպքերում տվյալ տարածքի սպասարկող տարածքային մարմնի իմացությամբ օգնություն կարող է ստանալ շահառուի հետ ազգակցական կապ ունեցող այն քաղաքացին, ով տարածքային մարմնին կներկայացնի իր և շահառուի անձնագրերը, շահառուի ընտանիքի սոցիալական անձնագիրը, ինչպես նաև նրա կողմից գրված օգնության ստացման մասին լիազորագիր առանց նոտարական վավերացման։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս շաբաթ նշվեց նաև Սուրբ Սարգսի տոնը, մանրամասները տեսանյութում։ Ամենայն Հայոց Գարեգին 2-րդ Հայրապետի օրհնությամբ Սուրբ Սարգսի սորավարի տոնը հրճակվել է երիտասարդների օրհնության օր։ Տոնը շարժական է եւ այս տարի նշվեց հունվարի 23-ին։ Սուրբ Սարգսի զորավարի տոնը Հայաստանում ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով աղոթքով, այլ ժողովրդական սովորություններով։ Ժողովրդական սովորություններից է նաև Սուրբ Սարգսի տոնին նախորդող գիշերը, երիտասարդների աղի բլիթ ուտելը, որի հետ նրանք կապում են իրենց փեսացուի կամ հարսնացուի երես հայտնությունը։ Այդ օրը հիշատակելի սովորություններից է փոխինձով մատուցարանը դնել տանիքին կամ պատշկամբին և սպասել Սուրբ Սարգսի զորավարի ձիու պայտի հետքին։ Ըստ ավանդույթի Սուրբ Սարգսը պետք է հրեշտակների ուղեկցությամբ անցնի և ում մատուցանի մեջ դրված այլուրի կամ փոխնձի մեջ թողնի իր սպիտակ ձիու պայտի հետքը, այդ տարի կիրականանա երիտասարդի երազանքը։ Սիրահարված երիտասարդները տոնի արթիվ միմյանց բացիկներ ու քաղցրավենիք են նվիրում։ Պահված սուրը կարող է խոցել ձեզ, և երբ խոսի ձեզ հետ, հավատացեք։ Սիրել նշանակում է տեսնել հրաշք անտեսանելի ուրիշների համար։ Թող որ մյուսների համար անտեսանելի այս հրաշքը իրականություն դառնա բոլորիս կյանքում։ Շնորհավոր Սուրբ Սարգսի տոնը։ Երիտասարդների օրհնության օրը Սուրբ Սարգսի զորավարի տոնը, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս մեծ շուկով տոնվեց գուգարած թեմում։ Վանաձորի Սուրբ Սարգսի եկեղեցում պատարագ մատուցեց Տեր Աբราհամ Քահանամարտիրոսյանը։ Վերջինս իր օրհնության խոսքը ու մաղթանք ուղեց երիտասարդներին տոնի կապակցությամբ, ինչպես նաև կատարեց երիտասարդների օրհնության կարգը։ Համարցին դրուն խավիտենի ձեմցե թակավոր փառաս ով է սա թակավոր փառաս Տերը զոր զորության բյուրո Տեր կարո Յալուր եկիր եւ գալոս տես օրնությունի բարձուս Սերը նման է քամու այն երբեք չես տեսնում բայց միշտ զգում ես Թող որ անտեսանելի այս գոյությունը միշտ ուժգին լինի։ Շնորհավոր Սուրբ Սարգսի տոնը։ Պատարագից հետո եկեղեցու բակը, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս լի էր երիտասարդներով, իսկ կահանարեկացի երիտասարդ միությունը արդեն ավանդույթ դարձած միջոցառում էր կազմակերպել։ Սա երբեք չի անհետանում խորագիրը կրող միջոցառմանը տոնի մասին պատմող պատումներին և ավանդույթները ներկայացնող, սիրո և երիտասարդության մասին խրատներ պատմող, տարբեր խաղերով և անակնկալներով ժողովրդական երգու պարով հագեցած միջոցառումը Վանաձորյան իրականության մեջ դարձել էր արդեն ավանդական և սպասված։ Միջոցառման ավարտին սպասված է հատկապես Սուրբ Սարգսի զորավարի կերպարը խորհրդանշող ձիավորը, որ ամեն տարի իր բարեմաղթանքներն է հղում երիտասարդներին, իսկ օրվա մաղթանքներն ուղղված են օրվա հերոսներին, սիրահարներին։
Սիրել նշանակում է անդադար պայքարել հազարավոր խոչընդոտների դեմ մեր ներսում ու մեր շրջապատում, եւ գուցե այդ պայքարի մեջ է իսկական երջանկությունը։ Երջանկություն բոլորիս, թող շնորհավոր լինի սիրահարների տոնը։ Շնորհավորում եմ բոլոր երիտասարդներին եւ մաղթում եմ անսահման սեր։ Երիտասարդներին մաղթում եմ ծեր, խաղաղություն, համերաշխություն, Սուրբ Սարգսի բարեխոսությամբ։ Շնորհավորում ենք Սուրբ Սարգսի տոնը, ցանկանում ենք ամենայն բարին մուրադնի իրականացում աստվածյաց պահապան։ Թող բարի բախտը լի տղաներին էլ, աղջիկներին էլ, ով մուրազի վրա է, թող իրանց մուրազը այսօրվա օրով Սուրբ Սարգսի մասնակցությամբ թող կատարվի, բոլորը թող երջանիկ լինեն։ Շնորհավորում եմ բոլորի Սուրբ Սարգսի տոնը, Սիրո Բարեխոսի տոնը, եւ ուզում եմ նշել, որ մեր երիտասարդները իմանան եւ տեղյակ լինեն, որ մենք ունենք Սուրբ Սարգս, որը ավելի հայկական է, ավելի քրիստոնեական է եւ Սիրո Բարեխոս է, եւ մեր աղոթքները հղենք միայն Սուրբ Սարգսին։ Սիրան ենք ցանկանում ասամա երջանկություն եւ Աստծո օրհնությունը միշտ ինձ հետ լինի։ Շնորհավորում եմ բոլորի Սուրբ Սարգսը, Գուգարաս թեմի երիտասարդական միությունը արդեն որ 3 տարին է նշում է Սուրբ Սարգսը, որպեսզի ժողովուրդը իմանա, որ մեր տոնը հենց Սուրբ Սարգսն է։ Սիրելու ունակությամբ ոշտված են միայն ընտրյալները, սիրել նշանակում է ամեն օր ավելի լավը դառնալու պայքար սկսել եւ գիտակցել, որ երջանկությունը սիրելիի դեմքին ժպիտ տեսնելու մեջ է։ Ժպտացեք սիրով, շնորհավոր Սիրո Բարեխոսի տոնը։ Միջոցառման կազմակերպիչները նշում են, որ տոնը հագեցած է ազգային տարերով եւ նպատակ ունի նախ եւ առաջ երիտասարդների եւ առհասարակ բնակչության մտքից հանել օտարային տոնները, որոնք որևէ կապ չունեն Սուրբ Սարգսի տոնի հետ։ Եկեղեցին ցանկանում է ընդգծել այս տոնի ժողովրդականությունը եւ հայկականությունը։ Վաշե Մատինյան, Լիլիթ Յոլչան, Մոլորակ։ Այսքանը կիրակնորի այս թողարկման համար։ Մնացեք խաղաղությամբ։ Ես ձեզ հաճելի հանգստյան կիրակի եմ աղթում։ Ցտեսություն։